Ստեփանակերտի նոր հանրապետական հիվանդանոցի շենքը շահագործման կհանձնվի մինչև տարեվերջ, շինարարություն ու կահավորումն իրականացնում է Տաշտիր բարեգործական հիմնադրամը։ 5 հարկանի շենքում կտեղակայվի հոսպիտալը, հիվանդների ընդունելության սրահը, շտաբօգնության կայանը, ծրագրային հեմոդիալիզի բաժինը, թերապևտիկ վիրահատական վերակենդանացման և ինտենսիվ թերապիայի, ինչպես նաև VIP բաժանմունքները։ Հիվանդանոցի նոր շենքը, որը գտնվում է Բաղրամյան փողոցում, համապատասխանելու է միջազգային բոլոր չափանիշներին։ Բացի այդ, առաջիկայում Տաշտիր բարեգործական հիմնադրամը կանցկացնի հոգաբարձությունների խորհրդի նիստ, որի ընթացքում հաստատվի առաջիկա կարճաժամկետ ծրագրերի բյուջեն։ Ծրագրերում գրկիններ արվելու է հաստատությունների շենքերի նորոգումը։ Հիմնադրամը նաև պարգևատրումներ է իրականացրել, մասնավորապես մրցանակներին ստացել Տաշիր բարեգործական հիմնադրամի և պահանջում են գիտության ֆինանսավորման ավելացում Facebook-յան նախաձեռնության կողմից հայտարված գիտական լրագրության և առավելագույն հղում ունեցող գիտնականների մրցույթների հաղթողները։ Արդեն անցկացվել է 2 մրցանակաբաշխություն, պարգևատրվել են գիտական թեմայով գրող 11 լրագրող։